Սալամ, պրիվետ, Ազիզ, մաղարիչ ունես։ Մի հատ էլ եմ Մարթա, մի հատ վերցրեք, Անն հենց լավ լվացքի մեքենա է, անկեղծ եմ ասում, են քո խորհուրդ տվածի։ Անիկ Ուրսիցյանը էստեղ չեն, ան սաաթ են, մի հատ կոֆե դիր արի, ան ապառիկ գրվանք, ասինք լրիվ չառնենք, ապառիկ ամիս ամիս, մի քիչ շատ-շատ կմուծենք, շուտ կպրծնենք, էլի։ Վարտանը ասեց, գնա մի հատ մազերիդ գույնն է թարմացրա, տունը թազա լվացքի մեքենա կա, ասեց մի հատ քեզ փոխի, ասեցի դե ում մոտ պիտի գնամ, Անիի մոտ պիտի գնամ, Աբովյան 4-րդ միկրո, մենակ բնականաբար Անիի մոտ, դու լավ ես կարում բռնես, ան, էն կաշտան եմ ուզում, կաշտան։ Ազիզ մոտդ մարդ կար, ինչ է փրչոտ էր, դրա համար չմտա, մի հատ մաղարիչ լվացքի մեքենա ենք վերցրել, լավ էլ, բայց մաքրես, էսեն քառալիքն ա, լավ, երևաց, թևերը դատարկ է, սիուն աղջիկ դառա։ Արի դե լավ, կոֆեի արի։ Էն պրոստը իմ նախորդ լվացքի մեքենան արդեն լավ բարաբան ինք լավ չէր քամում, դրա համար նորը վերցրեցինք, թե չէ էն էլ էր շատ լավն էր, արդեն համենա 20 տարի կլիներ օգտագործում էինք, աչքիս տակը շատ սև ա, էդի բան արա, որ ինքը բան։ Էլի խփեցին, էս հատից փողոցի վրա քշել նորմալ չեն կարող, կամաց քշեք, էլի մանավանդ էս ցանը, անեղավ կոֆեն, այսօր ինչքան սպիտակ ունեմ, պտի լվամ, սաղ լվամ, գունավորներն է կլվամ, լավ, երևի սաղ, այն մի հատ ադյալ ունեի, անոնենց կեղտոտ ա, էդի վերջապես նորմալ կլվամ։